Նիկոլ Աղբալյանի էլի դպրոցական ընկերներից են, իմ աղջկա, Դավիթն ու Միքայելը։ Չգիտեմ, ինչ ասեմ, շատ լավ տղաներ են, զույգեր են, իրար լրացնում են, ահավոր խելացի, կրթված։ Մի անգամ չեմ տեսել այդ երեխեքից անդաստիարակ ինչ-որ բան։ Իրանց մաման, իրանց ընտանիքը։ Մի խոսքով, նենց մարդիկ են, որ ուզում ես, որ քո երեխան իրանց հետ ընկերություն անի, ոչ թե ինչ-որ անհասկանալի մի հատ վիդեոյի մեջ տեսնես։ Այսինքն դուք չեք հավատում, որ Չէ, ես չեմ հավատում։ Մեկը պատրաստվում էր իրոք հարվածել։ Չէ, այդ անհնարին է, ես նույնիսկ որ ինձ ասացին, ես հենց սկզբից էլ չեմ հավատացել։ Նույնիսկ որ նայում եմ, ասում կարող է նմանացնում են ինչ-որ։ Իմ համար այդ անհասկանալի է։ Ուղղակի երևի սխալ պահին, սխալ տեղում են երեխեքը հայտնված եղել, որտեվ ու հետո մի քիչ կարելի է այդ կոմենտներին, բաներին վերջ տալ, երեխեք են վերջապես։ Նոր լրացած 18 տարեկան, այդ երեխա են իրանք։ Ես էլ ունեմ երեխա, իմ երեխու հետ էլ եմ խոսում, տենում եմ, էլի։ Այդ ինչ որ չար, վատ մտքեր չկա։ Բայց ԿՊ պատգամավորը, մասնավորապես Լուսինե Բադալյանը նշել էր, այդ ինչպես է ստացվում, որ հենց խոսքը Նիկոլ Փաշինյանին է վերաբերում, սկսում են առողջական խնդիրներ ունենալ։ Դե, Այսինքն իրենք մտածում են, որ դա կազմակերպված Ես չեմ կարող ասեմ իրանք ինչ են մտածում, ես իմ կարծիքն եմ ասում, ես գիտեմ, որ երեխեքը ոչ մի տենց բաների մեջ չկան, նույնիսկ իրանց մաման սոցիալական կայքերում չկա, ասեմ ավելին, էլի։ Հա, չունի ինքը, ուղղակի չի զբաղվում, չի հետաքրքրվում։ Ինքը իր ընտանիքը, իր երեխեքը նույն ձևով էլ երեխեքին է դաստիարակել։ Ու ասեմ դե շատ շատերը կերազեին տենց տղաներ ունենային։ Հիմա մանավանդ տղերքի մեծ մասը շատ անդաստիարակ են, թե ծնողների, թե մյուսների նկատմամբ։ Իսկ իրանց երեխեքը լրիվ լրիվ ուրիշ ձևի դաստիարակություն է, որտեվ կրթված են, ինտելեկտ ունեն, էլի կոպիտ ասեմ։ Ծնողների հետ խոսել եք, հոգեբանական ինչ վիճակում են։ Դե ասեցին Դավիթը լավ չի, հոգեբանական Ծնողները նաև։ Ծնողները, դե մաման լավ չի, ես երեկ վիդեոների մեջ տեսա, ամբողջ օրս փչացավ, անընդհատ զանգում էինք, բայց դե պարզ է, ինքը չի պատասխանի, սենց ասեմ, վիդեոներով էինք իմանում ամեն ինչ, բայց շատ վատ վիճակի մեջ է մաման։ Կոնկրետ տանջվում ես, ես իմ վրա եմ վերցնում։ Ասենք բոլորը կարան իրանց վրա վերցնել, եթե երեխա ունես, պիտի անհանգստանաս, որ կարա տենց բան լինի։ Օրը ցերեկով գնաս եկեղեցի, մեկ է խնդրի մեջ ընկնես, մանավանդ որ դու կապ չունես այդ ամեն ինչի հետ։ Այդ մի քիչ տարօրինակ է, էլի։ Օրինակ, ձեզ որպես քաղաքացի ինչպես կզգաք, երբ դուք եկեղեցում մասնակցում եք պատարագի, ուշացած մտնում են, սկսում են հանրապետ անվտանգության աշխատակիցները ձեզ հրել, խանգարել, որպեսզի ճանապարհ բացեն։ Ես շատ ուրիշ ձև կարող եմ զգամ, բայց ես չեմ ցանկանում հիմա իմ մասին խոսամ, որտեվ չեմ եկել ես իմ մասին խոսելու։ Կոնկրետ Դավիթի Միքայելի մասին ինչ որ ասեցի, այդ դա ճիշտ է, ուրիշ բան չկա իրանց մասին ասելու, մենակ լավ բաներ կարանք ասեմ։ Այ տեսեք, ասում են ընտանիքով են եղել պատարագի, իսկ հնարավոր է, որ Թիկնազորի անդամներից մեկը տղաների մորը այդ հրմշտոցի ժամանակ կպել է, բորբոքվել են տղաները։ Շատ հնարավոր է, ես այնտեղ չեմ եղել, բայց հնարավոր է, որտեվ տաքարուն տղաներ են, 18 տարեկան, մի հատ բոլոր 18 տարեկանի հետ էլ մի հատ փորձեք մի քիչ կոպիտ խոսեք կամ մի քիչ ձայն։ Իմ աղջկա հետ ես որ մի քիչ սուր բանով եմ խոսում, արդեն ամեն ինչ մեր տանը փոխվում է։ Բա տղաների մասին ինչ կարելի է ասել։ Այդ պահերը պետք է հաշվի առնել, ինձ թվում է։ Այսինքն ամեն Այսքանը։ դեպքում դուք կարծում եք հուզական ֆոնի վրա է եղել, ինչ էլ եղել է, քաղաքական ոչ մի։ Ու ես չեմ կարծում, ես իմ ինչ տենց ահավոր բան ա եղել, որ դարձրել են սենց մեծ պատմություն։ Ու ինչ ասես գրում են։ Այդ մի քիչ ամոթ է, իսկականից ամոթ է։